Կորցրած տիտղոսներ, գավաթային 13 տարվա երաշտից հետո վերջապես Արարատը մոտ է փառքի գագաթին կանգնելուն։ ՎԲ Հայաստանի գավաթի եզրափակիչում Վարդան Բիչախյանի թիմը կմրցի Ալաշկերտի հետ։ Կարմիրները կարող են եւ չհասնել այնտեղ։ Նրանց ճանապարհին կանգնած Վեստ Արմենիան մի փոքրել ու կարող էր սենսացիա գրանցել, բայց Բիչախյանի տղաները պատվով դուրս եկան ստեղծված իրավիճակից ու հաղթահարելով Արարատ Արմենիայի արգելքը հասան եզրափակիչ։ Արարատի հաջողությունն ունի մի քանի գաղտնիք։ Նամախիտ գրաֆիկով խաղալու դեպքում ամենակարևոր բանը վերականգնումն է, մեր ուրեմն թիմի բժիշկը եւ նաեւ ֆիզիոթերապևտը ամեն ինչ անում են, որպեսզի կարողանանք սուղ ժամանակում, կարճ ժամանակում տղաներին լիարժեք վերականգնել ու կմարած նաեւ թեթեւ ռոտացիան։ Անձամբ ինձ համար կարող եմ ասել, որ ես սիրում եմ այդ գրաֆիկը, խիտ է ու խաղերը մոտ են ռիթմի մեջ, ես լավ եմ ինձում։ Արարատի հենակետային կիսապաշտման Ալաշկերտի դեմ եզրափակիչում լինելու է առանձնահատուկ կարգավիճակում։ Նա ավակի թեւ կապով դուրս է գալու իր նախկին թիմի դեմ, քանի որ Հրայր Մկոյանը որակազրկված է։ Թիմի համար կարևորը հաղթելն է։ Իհարկե շատ ցավալի է, որ Հրայրը վաղը բաց է թողնալու, ինքը հենց ուժը մեր պաշտպանությունում, բայց վաղը նաև այդ կլինի մոտիվացիա, որ նաև իր համար վաղը խաղանք, որ կարողանանք հաղթենք։ Արարատը 13 տարի է տիտղոս չի նվաճել։ Վարդան Բիչախյանն ասում է, թիմի վրա ճնշում կա, բայց դա առաջիկա խաղի հետ կապ չունի։ Այդ ճնշման մեծ մասը մարզիչը վերցրել է իր վրա։ Ուրեմն ասեմ, որ այդ ճնշումը եզրափակիչ դուրս գալու պայից սկսած չէ, այդ ճնշումը այն պայից սկսած է, երբ որ ես համաձայնեցի գլխավորել Արարատը, գիտենալով հանդերձ բավականին երկար Արարատի ես առանց մրցանակներս ժամանակահատվածում։ Մրցակցի ճամբարում խնդիրներն ավելի շատ են։ Երևանյան կիզիչ արևի տակ տեղի ունեցող մարզումն անհատապես է անցկացնում Գոմե Բատիստա վանքում։ Ժամանակից շուտ մարզումն ավարտեց Գագիկ Դաղբաշյանը, Նիկիտա Տանկովն էլ առհասարակ չմարզվեց։ Ալաշկերտի ավագ Արտա Գրիգորյանի պնդմամբ նման խիտ գրաֆիկով խաղալը չի կարող անհետևանք մնալ թիմի համար, բայց նման դժվարություններից նա չի վախենում։ Նորմալ եմ գնահատում, մարզչական շտաբը, բժշկական անձնակազմը ամեն ինչ անում է, որ կարողանամ ճիշտ վերականգնվեմ։ Լինում է մարզումներ, որ բաց են թողում, վերականգնում եմ ավելի շատ։ Ֆուտբոլը դժվար է, ամեն ինչ ծանր գրաֆիկա, ես չեմ խուսափել ընդհանրապես դժվարություններից ու պատրաստ եմ իջևս պայքարել։ Ալաշկերտի գլխավոր մարզիչ Աբրահամ Խաշմանյանը թիմի ղեկը ստանձնել է Գառնանը, երբ դեղիններն արդեն հասել են 4-րդ եզրափակիչ։ Նոր մարզչի հետ Ալաշկերտը ճանապարհից հեշտությամբ հանեց բանակի կենտրոնական մարզական ակումբին ու հաղթահարեց Նոայի արգելքը։ Թիմի մարտական ոգին տեղում է մանավանդ, երբ որակազրկումից հետո Խաշմանյանը նորից տեխնիկական գոտում է լինելու։ Կտրական է, որ իհարկե ազդեցություն Մադրուջը պետք է լինի տեղը, ոչ թե լինի տրիբունակը։ Անցա, որ ես մի որակազրկումն անցա, հուսով ենք լավ։ Վերջին մի քանի տարում Բիչախյանն ու Խաշմանյանը տիտղոսների ծարավ են եւ ունեն նաեւ սկզբունքային մրցակցություն։ Նրանից ով գլխավերևում կպահի գավաթը, կիմանանք շաբաթ երեկոյան։